Հայաստանում հարկային օրենսգիրքն ընդունվել է մոտ 18 տարի առաջ, այդ ընթացքում այն բազմաթիվ փոփոխությունների է ենթարկվել, նոր լրացումներ են կատարվել։ Այն ինչպես մասնակիցներն են գնահատվում, կարևորվում է համախառն առաջարկի խթանման եւ այդ խթանները կայուն պահպանելու համար։ Վերջին տարիներին միջազգային ասպարեզում փոխվել են հարկային մարմնի արչեվ դրված պահանջները։ Այսօր խնդիր կա ոլորտում ապահովել ներդրումային գրավչություն, երկարաժամկետ եւ կայուն տնտեսական աճ։ Սա շատ հրաշալի հնարավորություն է գործար հատվածի, գործարարների, ոլորտով հետարգրվող մարդկանց համար, որպեսզի իրենք կան փորձագետներից, ոլորտի պրոֆեսիոնալներից իմանան մասնագիտական կարծիք քննադական եւ դա ներառեն իրենց աշխատանքային process-ը։ Ընդամենը 1 ամիս առաջ Հայաստանում ընդունվեց նոր հարկային օրենսգիրքն իր փոփոխություններով։ ՇԵՄ հաշվապահական կենտրոնը Կոմպաս գիտահետազոտական կենտրոնի հետ համատեղ սկսել է այդ փոփոխությունների վերաբերյալ գործարար միջավայրի իրազեկման գործընթաց, որի նպատակն է բիզնես ոլորտի ներկայացուցիչների հետ քննարկել նոր հարկային օրենսգիրքը, համեմատել հայեցակարգային դրույթները, նախապես իրազեկել այդ փոփոխությունների մասին։ Եկամտային հարկը դառնում է ընդհանուր 1%-ադրույթի 20%-ադրույթով, սակայն վերջնական որս գրքով հաստատվածը նորից մնաց ոնց որ 3%-ադրույք համապատասխան սանդղակներով։ Դա ուներ իր հիմնավորումները, այսինքն անհրաժեշտ էր, որպեսզի պետական բյուջեի մուտքերը կարողան թույլ տան, որ չնվազեր։ Գործարը, ով արդեն 2018 թվականից պետք է նոր հարգային համակարգում աշխատի, փոփոխված դրույքաչափերով պետք է ինքը այլևս գործի, ցանկալի է եւ անհրաժեշտ է, որ ինքը դրա ամբողջ այդ խորությունը, կարևորությունը, ազդեցությունը ինքը արդեն գիտեն։ Հարկային օրենսգրքի նոր տարբերակում բոլոր հարկատեսակների գծով էլ փոփոխությունները բազմաթիվ են, որոնք ունեն թե դրական եւ թե բացասական կողմեր։ Մասնակիցները, որպես դրական փոփոխություն, մատնանշում են ավելացված արժեքի հարկի մասով դրույթը։ Կան փոփոխություններ շահույթ հարկի գծով, որտեղով բավականին շատ սահմանափակումներ դուրս են եկել։ Եկամտային հարկի սանդղակներն են փոփոխվել, այսինքն համաձայն նոր սանդղակների առավել քիչ եկամուտ ստացող աշխատողների հարկային բեռը ոնց որ թեթևանում է, բայց ավելի բարձր ստացողներին մի փոքր ավելի մեծանում է բեռը։ Ակցիզային հարկի փոփոխությունները սակայն գնահատվում են որպես բացասական այս ոլորտում։ Այն սպառման տեսակետից է դիտվում բացասական, թեև մասնակիցների կարծիքով միջազգային ասպարեզում էլ այս հարկատեսակը պարբերաբար ենթարկվում է փոփոխությունների։ Ակցիզային հարկի դրույքաչափն աստիճանաբար 17 թվականից մինչև 21 թվականը ոնց որ բարձրանում ու դրանով ոնց որ ակցիզային հարկով հարկվող ապրանքների գները կբարձրանան դրույքաչափի բարձրացման պատճառով։ Դա իհարկե բացասական է, սպառման տեսակետից բացասական է, բայց դա միջազգային տենդենց է եւ նույնիսկ 2021 թվական, երբ որ մենք ունենանք ամենաբարձր տոկոսադրույքը, մենք ԵՏՄ-ի շրջանակներում ելի համեմատաբար մոտ 10-20% ավելի ցածր է լինում մեր տոկոսադրույքը, քան ԵՏՄ-ի այլ երկրների։ Հարկային նոր օրենսգիրքն ուժի մեջ է մտնելու 2018 թվականի հունվարի 1-ից, թեև առանց ինտրուիտներով կգործի նաև 2017 թվականից։ Անցումային ինտրուիտներով հստակ արգավորված են նաև այն փոփոխությունները, որոնք կսկսեն գործել շատ ավելի ուշ։ Հետևաբար, ոլորտի փորձագետները գործարարներին հորդորում են հարկային փոփոխությունների մասին իրազեկվել հենց այսօրվանից։ Մարինե Դերբինյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագիծ։